Նոր եթերաշրջանում առաջինին նոր հաղորդաշարերից մեկի նկարահանումից առաջ տաղավարում խնկաբույր է տարածվել։ Այդպիսի սովորություն ունեմ ես, միշտ նոր տաղավար կամ ինչ-որ նոր տարածք մտնելիս խունկ եմ վառում, որպեսզի միայն լավ էներգիա լինի, ամեն ինչ մաքրվի, և ինչու ոչ, նաև հիմա հատկապես այս շրջանում, երբ բոլորս դիմակներ ենք գրում հասկանալի պատճառներով, նաև ես կարծում եմ, որ օդը մաքրվում է նաև վիրուսից։ Դրական էներգիան պետք է, որ հանրայինի նոր հարցազրույցային ձևաչափի ուժ գիշերային հաղորդման տաղավարում հյուրերն անկեղծանան ու խոսեն բոլոր թեմաներից։ Առաջին ալիքի նոր եթերաշրջանում ուղիղ կեսգիշերին գուցե մտորելու առիթ պիտի դառնա հանդիպումները շատ տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, մարդկանց, ում մասին քիչ ենք խոսում, բայց նրանք լուր շատ-շատ հետաքրքիր աշխատանքներ են կատարում ամեն մեկը իր տեղում։ Առանց թեմայի, բայց բոլոր թեմաները ներառող հաղորդաշարին հանրայինի հերուստադիտողը կհանդիպի 2-ից 5-ի, ուղիղ կեսգիշերին։ Այստեղ են խոստանում օրվա ամենահետաքրքիր ավարտը։ Բարի լույս, սիրելի հերուստադիտողներ։ Օրը դրականով ավարտեցիք, հաջորդ օրն էլ պետք է նույն կերպ մեկնարկել, իսկ ձեր առավոտները դրական ու լուսավոր կդարձնի հանրայինի առավոտյան ծրագիրը։ Նորությունները սպասվում են տաղավարից առաջին հերթին։ Մենք հիմա արդեն տեսնում եք իմ հետևի պլանում, փոխել ենք մեր ֆոնը, ավելի վառ գույներով են դրանք, ավելի ուրախ տրամադրություն են մեզ հաղորդելու։ Աշխատանքները այստեղ դեռ շարունակվում են, կլինեն անպայման փոփոխություններ։ Առավոտյան 8-ից մինչև 11-15 րոպե առավոտ լուսոն կլինի եթերում ու կխոսի ամենատարբեր թեմաներից, ձեզ հետ կբացահայտի, կսովորեցնի, կթարմացնի ու կդառնա ձեր օրվա լավագույն մեկնարկը։Արտակարգ դրության ձեր արտակարգ երեկոները բարձրակարգ երաժշտությամբ լցրած արտակարգ համերգը կշարունակի իր գործը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ ընթացքում շատ երգիչներ երկրում չէին և հնարավորություն էլ չունեին վերադառնալու և արտակարգ համերգներ ունենալու, բացի այդ շատ ոգևորիչ խոսքեր ստացանք այս ընթացքում, շատ նամակներ ստացանք, որովհետև հերուստատիտողն իսկապես շատ էր սիրել այդ ձևաչափը։ Այդ հանգամանքներին հաշվի առնելով որոշեցինք սեպտեմբերի 13-ից սկսած վերսկսենք արտակարգ համերգների շարքը և հենց սեպտեմբերի 13-ին մեկնարկը կտրվի Սրփուհի Սարգսյանի կողմից։ Ինտելեկտուալ խաղերի սիրահարների համար էլ առաջինին նոր եթերաշրջանում անակնկալներ են սպասվում։ Ինչպես յուրաքանչյուր տարի, այս տարի եւս հանրային հեռուստաընկերությունը փորձելու է նոր ձևաչափեր ներկայացնել իր հեռուստադիտողին եւ մասնավորապես ինտելեկտուալ խաղերի սիրահարներին կհետաքրքրի այս նոր ձևաչափը, որը մեր եւ հայ BBC հեռուստաընկերության համագործակցության արդյունքն է։ Մանրամասները կլինեն շուտով առաջին եթերում։ Եթերում խոհանոցային յուրատեսակ ճամփորդությունը կշարունակի ու իր հետ միասին եփել թափելու կկանչի Սարգիս Մկրտչյանին պատրաստենք միասին հաղորդաշարը։ Եթերում երաժշտական փոստարկղն է, բարև ձեզ բարեկամներ։ 50 տարի եթերում առաջինի ամենաերկարակյաց երաժշտական հաղորդումն ու ամենաերկարակյաց հաղորդավարներից մեկը Սուսաննա Շահինյանը կշարունակի ընթերցել ձեր նամակներն ու ներկայացնել ձեր նախընտրած երաժշտությունը։ Ընտրում եմ կենսաբանական ծնողներին։ Ընտրում եմ Մորիխ Պորես։ Հաղորդակից դարձնելով մարդկային ճակատագրերին ու պատմությանը, «Սպասիր ինձ» մասշտաբային հերոստանախագիծը կշարունակի նոր եթերաշրջանում եթեր հեռարձակվել։ Բացահայտենք հայկական ժամանակակից կինոն միասին։ Հետ խորհրդային շրջանի հայկական չտեսնված ֆիլմերը, որ անծանոթ են մնացել հերոստատիտողին, ձեզ համար կշարունակի բացահայտել ու ներկայացնել չտեսնված կինո հաղորդաշարը։ Համավարակի պատճառով չկայացավ 2020-ի մայիսին նախատեսված Եվրատեսիլ երգի մրցույթը, որին մասնակցելու էր նաև մեր պատվիրակությունը։ Սա կազմակերպիչներին չկանգնեցրեց և նրանք խոստացել են, որ թե մանկական Եվրատեսիլը այս տարվա, թե գալիք տարվա մեծերի Եվրատեսիլը երկուսն էլ տեղի են ունենալու։ Հանրային հեռուստաընկերությունն իր հերթին արդեն իսկ հաստատել է իր մասնակցությունը թե այս տարվա մանկական Եվրատեսիլին, թե գալիք տարվա մեծերի Եվրատեսիլին։ Երաժշտական, գունագեղ ու հագեցած եթեր, ժամանցային հետաքրքիր ու ինտելեկտուալ հաղորդումներ, հուզիչ ու ոգևորող, թարմացնող ու վերականգնող նախագծերի պակաս առաջին ալիքի նոր եթերաշրջանում չի լինի։ Ռոզա Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Էդգար Դավթյան, Լուրեր։